սեպտեմբերի 9-ին Լոռումարզի Ջերաշեն գյուղում ընտրվելու է գյուղապետ։ Առաջադրվել է 3 թեկնածու, 3-ն էլ անկուսակցական։ Թեկնածուներից մեկին հանդիպել չհաջողվեց, բացակայում էր գյուղից, մյուսը գործող գյուղապետն է, երրորդը ինքնաբացարկ է հայտնել։ Վերջինիս փորձեցինք պարզել, թե ինչու էր իր թեկնածությունը դրել։ Որոշեցի, որ դուզի առնամ գյուղապետ, մտածեմ, ինչպես նախկին գյուղապետը, այնպես ես մտածեմ գյուղի օքսերի, ցավերի մաս։ Բնական է, բոլոր խնդիրը գյուղապետների մոտ նույն է։ Դա իրականից դա այդպես է, մեկը ճանապարհի հարցնա, մեկը լուսավորության հարցնա, եւ այլն եւ այլ։ Բնական շինարարության հարցնա, թանկացած գյուղապետը միշտ այդ պրոբլեմներ առած քաշում։ Բայց հաշվարկեցի ես այն հարցը, որ ինք ավելի գործի մեջ ճկուն անձնավորություն է, գործում եմ մարդա, ես հնարություն չունեմ, որպեսզի հաղթեմ նրան, որ պատվի համար իմ պատի վարսին, որ վարկանիշի ցածրացնեմ գյուղը, ժողովրդի մոտ ես իմ թեկնածուն հանեց այդ հարցում, որ ոչ մի բան։ Մյուս թեկնածուն գործող գյուղապետ Վահան Ուրուսյանը համոզված է, որ ի տարբերություն նախորդի, այս տարի Ջրաշենում ընտրությունները կանցնեն առանց լարվածության։ Եթե թեկնածու կա, պայքար լինում, բայց թե այս տարի մեր գյուղում պայքար համարյա չկա։ Հանգիստ ընթանում ամեն ինչ, մարդիկ արդեն իրենց ընտրությունը արել են, բրցել են, սպասում են կիրակի օրը։ Ջրաշենում գրանցված է մոտ 3,500 բնակիչ, որոնց մի մասը արտագնա աշխատանքի են, մյուս մասը փորձում է իր օրվա հացը վաստակել հողագործությամբ։ Մարդիկ զբաղվում են հիմնականում հողագործությամբ, անասնապահությունը շատ քիչ ունենք, համայնքային հող ունենք, բայց հեռագնա են 15-16 կիլոմետրի վրա են, դեմա խոթարի տակ վարելավում չունենք, անցնենք։ Եկամը հողը, եկամը չի բերում են մոտ, 1000 վարեն ծանեն թանգա, վարելը նյութը, մեխանիզմը, բոլորն էլ թանգա, դրա համար երևի ինձ թվում է, բոլորն էլ թողել են խոթարի տակ, հիմնականում կաղամբնա դնում են, այն էլ չի ծախում, անցած տարի մնաց կաղամբը լրվանացումն ընկեր դարձավ։ Բազմաթիվ այլ գյուղերի պես այստեղ էլ կար ոռոգման և խմելու ջրի խնդիր, սակայն Ջրաշենը արդարացրել է իր անունը, գյուղացիները արդեն ապահովված են ջրով։ Նաև ոռոգման համար առաջ գիշերն էլ ուջերը թերթի են կայնում, որ ջուրը հերիք չէր անում, ոռոգման համար կայներին հերթով ջրային կարևոր չէր ասնում, ծենց կերին դավի, բայց ես 6-7 տարի է ոռոգման խնդիր չունենք, խմելու ջուրն էլ ապահովված է։ Ջրաշենը գտնվում է Սպիտակից 10 կիլոմետր հեռավորության վրա։ 1988 թվականի ավերիչ երկրաշարժի հետևանքով բազում ջրաշենցիներ մնացին անօթևան։ Պետական ծրագրով գյուղում պետք է կառուցվի 222 նոր քարե տուն, որոնցից 97-ը արդեն կառուցվել և հանձնվել է բնակիչներին։ Պետք է ստանային, շուտ պետք է ստանային։ 92 թվականի մեջ հիմա փորեցին ու տենց էլ մնաց, սարքեցին, ամեն տարի մենք խնդրում էինք, դիմում էինք, որ պետք է սարքեն, չէին սարքում։ Փաստորեն այս ծրագիրն է կան, կան այդ ծրագրի մեջ, բարեբախտաբար ունեցանք տունը։ Մարինե Խաչատրյանի կարծիքով սեփական քարիտաների դրամադրումը ողջունելի է, սակայն գյուղի բոլոր խնդիրները դա չի լուծում։ Աշխատատեր, հիմնական ամենամեծ խնդիրը, եթե որ արդյունքի հասնի, նպատակին հասնի, եթե հիմի աշխատող ստաժ ունեցողը պետք է նորմալ թոշակ ստանա, եթե ես հիմիկվանի մտածեմ այդ մասին, ես ծերության թոշակ կամ կստանամ, կամ չեմ ստանա։ Աշխատատեղը էր աշխատեինք։ Մարինեի տղան Մինասը սովորում է դպրոցում և Սպիտակում արևելյան մարտարվեսներ է պարապում։ Նրա կարծիքով էլ գյուղում դեռ լուծելու խնդիրներ կան։ Ասենք ուզեի մանկապարզ լինել երեխաների համար, ասենք գյուղի կենտրոնը կառուցած լիներ, ուզեի ասֆալտապատ ջրաշեն։ Միևնույն է, այս պայմանների իրականացման դեպքում էլ Մինասը պլանավորում է ապագայում գյուղից տեղափոխվել քաղաք։ Լևոն Ջանփողազյան, Սարգիս Խարազյան, Սիվիլնետ։